Պարոն Ոսկանյան, այսօրվա դատական իստից ձեր տպավորությունը եւ մեղադրող դատախազի մտահոգությունը կամ շահագրգռվածությունը այդ տպավորությունն էր համենայն, այնտեղպես որ անպայման ներկա լինի ֆիզիկապես ՎԿ Փելեշյանը։ Ինչով եք պայմանավորում։ 2024 թվականի հուլիսի 15-ին դատարանը Մանկունասենի նկատմամբ կիրառված խափանամիջոց կանոնավորումը փոխարինեց գրավով։ 2016 թվականին ստացան որոշումը, գրավի մուծման անդորագիրը ներկայացրեց քրեակատարողական հիմնարկ եւ Մանկունասենյանը ազատվեց կալանքից։ Դրանից հետո դատախազի կողմից ներկայացվել է վերաքննիչ բողոք։ Վերաքննիչ բողոքում որպես հիմնավորում վկայակոչված է ՎԿ Փելեշյանի վրա, այդ թվում նաև Ռուդիկ Գալուսյանի դժոխ ներկայացուցիչ Ռուդիկ Գալուսյանի վրա անօրինական ազդեցություն գործադրելու հանգամանքը։ Ինչպես տեսանք այսօր, այսինքն ամսի հուլիսի 23-ի նշանակված դատական իստին դատախազը չէր ներկայացել, դատարանը նրա չներկանալը գնահատեց անհարգելի, դատախազ չներկանալ դատական իստը չէր կարող շարունակվել։ Նշանակեց այսօր Ռուդիկ Գալուսյանին հարցաքննեց, հրապարակեց նաև Արկադի Փելեշյանի ցուցմունքը, այսինքն Արկադի Փելեշյանի ցուցմունքի հրապարակմամբ բոլոր դատակոչված վկաների հարցաքննությունը արդեն իսկ համարվում է ավարտված, այսինքն չկա տեսականորեն այնպիսի անձ, որի վրա ըստ մեղադրանքի կողմի կամ դատարանի Մանկունասենյանը կարող էր անօրինական ազդեցություն գործադրել, բայց վերաքննիչ հակակառուցում դատարանը դատական ակտը գրավի դեմ բերված բողոքի, դատախազի բողոքը վերաբերյալ դատական ակտը պետք է հրապարակի վաղ օգոստոսի 1-ին։ Այսինքն այս փուլում վերաքննիչ դատարան դեռևս նման տեղեկատվություն չունի։ Մենք փորձենք այնպես անել, որ վերաքննիչ դատարանը այդ տեղեկատվությունը արդեն պաշտոնապես հասնում լինի, եւ դատախազը փաստորեն չէր ցանկանում, որպեսի Արկադի Փելեշյանի ցուցմունքը հրապարակվի, որպեսի իր բողոքում նշված այդ հավանականությունը վերաքննիչ դատարանի կողմից քննարկման առարկա դառնա, եւ իրոք պաշտոնական կողմը ունի մտավախություն, որ օգոստոսի 1-ին վերաքննիչ հակակառուցում դատարանի կողմից կարող է այդ հանգամանքը հաշվի առնելով Մանկունասենյանի նկատմամբ կիրառված խափանման միջոց գրավը վերացվել, բայց մենք միահույս ենք, որ վերաքննիչ հակակառուցում դատարանը կգտնվի վարչության վրա ու կայացնի արդարացի դատական ակտ, կիրականացնի իրական արդարադատություն և օրինական ուժի մեջ կթողնի հուլիսի 15-ի որոշումը Մանկունասենյանի նկատմամբ գրավ կիրառելու վերաբերյալ։ Առավել ևս, որ այսօրվա դատական նիստում այն հանգամանքը, որը վկայակոչված է դատախազ վերաքննիչ բողոքում, արդեն իսկ վերացավ։ Շնորհակալ եմ, պարոն Ոսկանյան։